Բայց ես հարգելի գործընկերներ, ուրախ եմ բոլորիդ ողջունելու առողջապահության նախարարությունում, նախ ներկայացնեմ այսօրվա դրությամբ համավարակի ինչպիսին է վիճակը Հայաստանում, բարեբախտաբար բոլորս արձանագրում ենք, որ ունենք օրական դրական դեպքերի նվազում, ինչը անչափ իհարկե ուրախալի է եւ կարեւոր է։ Գիտեք, որ երեք գրանցվել է 189 դրական դեպք, իրականացված թեստավորումների թիվը ուրեմն կազմել է 4172։ Ցավոք սրտի գրանցվել է 21 մահ։ Մենք բոլորս գիտենք, որ COVID-ով պայմանավորված ալիքի նվազման ժամանակ մահերի նվազումը, մահերի ցուցանիշների նվազումը դեպքերի տեղի է ունենում 2-3 շաբաթ անց եւ մեր գնահատականներով առաջիկայում կունենանք նաեւ ցավալիորեն մահվան դեպքերի ուրեմն արձանագրված նվազում։ Սա Հայաստանում համաճարակային իրավիճակի ներկայիս պատկերն է, բայց վստահ եմ բոլորդ իհարկե տեղեկացված եք, որ ստանում ենք անհանգստացնող նորություններ, որ վարակը մուտացվում է, շարունակում է մուտացվել եւ հայտնաբերվում են նոր շտամեր, որոնք տարբերվում են նախորդներից իրենց տարածման ակտիվությամբ եւ վերջին այդ ենթատեսակը, որ հայտնաբերվել է Հարավաֆրիկյան Հանրապետությունում, այսինքն սկսել է տարածումը դրա Հարավաֆրիկյան պետությունից, այն կոչվում է արդեն ունի անուն Օմիկրոն եւ բավական մուտացման աստիճանը մեծ է։ Ցավոք սրտի 50 մուտացիա է կրում տվյալ վարակը, վիրուսը, որից 30-ը վերաբերում է սպայկային սպիտակուցին, ինչը այս պահին իհարկե մանրակրկիտ ուսումնասիրության առարկա է հանդիսանում եւ մի շարք ուրեմն երկրներում եւ նաեւ իհարկե առողջապահության համաշխարհային կազմակերպությունը ուսումնասիրում են հասկանալու համար, թե բացի տարածման ակտիվությունից այլ ինչ ուրեմն առանձնահատկություններ ունի այս նոր գրանցված շտամը։ Մենք այսօր իհարկե հետևելով առողջապահության նաև համաշխարհային կազմակերպության ուրեմն հաղորդագրություններին եւս նախատեսում ենք որոշ սահմանափակող միջոցառումներ կիրառել տվյալ երկրներից եկող քաղաքացիների համար։ Այսօր այստեղից հետո կլինի միջգերատեսչական հանձնաժողովի նիստ, որտեղ մեր ներկայացված առաջարկությունները կքննարկվեն եւ մինչեւ օրվա վերջ արդեն կունենանք հստակ սահմանափակումների նոր ուրեմն կազմը։ Նախատեսում ենք ուրեմն մի շարք երկրներից, որոնք են Հարավաֆրիկայի Հանրապետություն, Բոտսվանայի Հանրապետություն, Լեսոտոյի Թագավորություն, Նամիբիայի Հանրապետություն, Զիմբաբվեի Հանրապետություն, Մոզամբիկի Հանրապետություն, Մադագասկար եւ Տանզանիա։ Այս երկրներից քաղաքացիների ժամանակավոր մուտքը Հայաստանի Հանրապետություն սահմանափակելու մասին եւ բացի սրանից կլինեն նաեւ եւս որոշակի սահմանափակումներ, որոնք մինչեւ օրվա վերջ արդեն ձեզ հայտնի կլինեն։ Սա պայմանավորված համաճարակային իրավիճակով վերջին տեղեկատվությունը եւ մի փոքր ներկայացնեմ իհարկե պատվաստումների այս պահին արկա ուրեմն ցուցանիշները։ Այսօրվա դրությամբ իրականացվել է ընդհանուր առմամբ 1,217,391 պատվաստում։ Առաջին դեղաչափը ստացած քաղաքացիների թիվը կազմում է 781,011, ինչը կազմում է մեծահասակ բնակչության 39%-ը։ Երկրորդ դեղաչափ ստացած քաղաքացիների թիվը կազմում է 436,380, ինչը իր հերթին կազմում է մեծահասակ բնակչության 21.8%-ը։ Ուրեմն շարունակում է իհարկե պատվաստված քաղաքացիների հիվանդացության եւ հոսպիտալացման առումով բավական լավ պատկեր, սա ինչ է նշանակում, որ ընդհանուր առմամբ այս պահի դրությամբ 13562 ակտիվ դեպքերի շրջանում մենք ունենք ընդամենը 1092 պատվաստված քաղաքացի։
որը կազմում է ընդամենը 81%-ը։ Այս պահին հոսպիտալացված քաղաքացիներից 2900 քաղաքացիներից ընդամենը 102-ն են, որ ունեն ամբողջական պատվաստում, սա կազմում է ընդամենը 3.5%-ը։ Եվ իհարկե ծանր վիճակում գտնվող քաղաքացիներից ընդամենը 9-ն են, որ ունեն ամբողջական պատվաստում։ Իհարկե մտահոգությունները թե նորանոր շտամերը ինչպես են ազդելու պատվաստումների արդյունավետության վրա մնում է, բայց ինչպես տեսնում ենք դելտա շտամը երբ որ նոր է շրջանառվում, նմանատիպ մտահոգություններ եւս կային եւ այն ինչ որ առումով իհարկե փոխեց պատկերը վարակելիության առումով պատվաստված քաղաքացիների, բայց այնուամենայնիվ ծանր եւ ծայրահեղ ծանր ընթացքով եւ մահվանից պաշտպանության բավարար շեմ ապահովում է պատվաստումները եւ բոլորս հույս ունենք, որ այս նոր շտամի առումով եւս կպահպանվի պատվաստումների արդյունավետությունը։ Խնդրեմ պատասխանեմ ձեր հարցերին։ Պատվաստված քաղաքացիները նշում են, որ այն բժիշկները, ովքեր իրենց պատվաստել են, ասել են, որ 8 ամիս հետո կարող են դարձյալ պատվաստվել, որովհետև հակաբարմինը 8 ամիս օրգանիզմում պահպանվում է։ Հիմա նշվում է, որ 6 ամիս հետո պետք է նորից պատվաստել։ Սա ինչով է պայմանավորված եւ արդյոք բոլոր պատվաստանյութերի նկատմամբ այդ 6 ամսվա կտրված շուտ ճիշտ է։ Գիտեք, մենք պետք է հետևենք ընդհանուր պաշտոնական, ուրեմն մասնագիտական ցուցումներին եւ այդ ցուցումները հստակ են վերապատվաստման համար, այսինքն խթանիչ դեղաչափը ստանալու համար մենք սահմանել ենք 6 ամսյա ժամկետ, այսինքն քաղաքացին երկրորդ դեղաչափը ստանալուց հետո 6 ամիս հետո կարող է մոտենալ ինչպես որ այն երկու դեղաչափներ ստացել եւ ստանալ խթանիչ դեղաչափը բուստերը ուրեմն արդեն նախարարի հրամանով սահմանվել են աղյուսակները, թե ինչպես են, որ պատվաստման դեպքում նախընտրելի է խթանիչը, որը կիրառել եւ նորից եմ կրկնում նախարարությունը իր քաղաքականությունը վարում է ամփոփելով մասնագիտական խորհրդի կարծիքները, որը հենվում է միայն գիտական այդ պահին ապացուցողական բժշկության հիման վրա։ Ժողովուրդ Սևագարտունյան ժողովուրդ խորհրդեր ողջույն եւ աշխատանքային արդյունավետացած բոլորի ստիպի նախարարի քանի հարցը, բայց թեմայի վերաբերյալ են հստորում դեմ չեն դարձական։ Ուղղաթիռի մասին շատ գրվեց, որ թեմերն են աշխատանքային այցով ես ուզում եմ հիշեցնել Ղազախստանի օրինակը ես առողջապահության նախարարը հրաժեշտ տվեց այդ դեպքից հետո։ Եթե չեմ սխալվում, իրավապահ համակարգի ներկայացուցիչները այդ մասով որոշակի ուսումնասիրություններ սկսել են, հետաքրքրական է դուք դավիճել եք արձակագրության, բացատրություններ ներկայացրել եք երիչ, եւ առողջապահության նախկին նախարար Արսեն Թորոսյանը լրատվականներից մեկին փաստերի մոտ 2 ամիս առաջ տված արձակագրություն նշում է, որ առողջապահության նախարարը պետք է թողնի իր բանուգործը եւ ամբողջ ներուժով լծվի կորոնավիրուսի համավարակը հաղթահարելու հարցին։ Սա քննադատություն համարում եք եւ ինչպես եք վերաբերում, ու վերջով եկող տարի մահվան թվերը կորոնավիրուսի ըստ վիճակագրական տվյալների եւ հիվանդությունների կանխարգելման կենտրոնի հիմի վերբերվող ինչպես հասկանում ենք այս տարվան այդ ծեսերի մեջ վերվեց Սևակ կարծում եմ դու սկզբում այստեղ չէի ուշ եկար եւ չլսեցիր, հիմա տիկին նախարարը կպատասխանի թեմայի մասին հարցին, բոլորի մեկական հարցի հնարավորություն է տրվել, մեր ժամանակը սուղ է, եթե վերջում ժամանակ կմնա, երկու հարցի պատասխանը կստանաս, լավ, շնորհակալ եմ։ Անդրադառնալով ուրեմն կորոնավիրուսային վարակի արդյունքում գրանցված մահվան դեպքերի ես մի քանի անգամ առիթ ունեցել եմ ներկայացնելու մենք բոլորս հասկանում ենք որ 20 թվականին մեր առմետ համակարգը հնդածս շատ արագ կերպով կազմակերպվելով ագրեգացրեց բոլոր ուրեմն ամբողջական տեղեկատվությունը COVID-ով թե թեստավորման թե հիվանդացության եւ թե մահվան դեպքերի բայց այս գործընթացը նորից եմ կրկնում 1
մեկ օրում չի եղել եւ այն պահանջում էր եւ տեխնիկական եւ գործընթացների եւ նաեւ ուրեմն որոշակի լրացուցիչ աշխատանքներ, որոնք արագ կերպով կազմակերպվեցին եւ մենք ի վերջո այս պահին ունենք ամփոփում ենք ամբողջական տեղեկատվություն Armet համակարգում։ Ժամանակի ինչ որ տևողություններում եւ այդ մասին շատ բաց հրապարակային մշտապես հայտնվել է, որ ուրեմն որոշակի ընթացքներում ինչ որ տեղեկատվություն ամփոփված չի եղել Armet-ում, բայց մենք բոլորս հասկանում ենք, որ ԿԿԱԿ-ը այն մարմինն է, որը ի վերջո ամբողջ հանրապետությամբ է ագրեգացնում վերջնական վիճակագրական տվյալները եւ դրանք թափանցիկ կերպով ուրեմն հայտնում հանրությանը եւ այդ տվյալները ի հայտ են գալիս տարին ամփոփելուց հետո, ինչից հետո մենք նաեւ ճշգրտումներ եւ այսպես համագործակցային ձևով տեխնիկապես աշխատելով ԿԿԱԿ-ի հետ այս տարի ամբողջացրել ենք նաեւ տվյալների փոխանցումը իրար այսքանը վերջի երկու հարցի հետ կապված որ ժամանակ լինի կպատասխանեմ Տիկին Ավանեսյան արդյոք պահպանվում է պատվաստումից առաջ որոշակի գործունեություններ անցկացնելու պահանջը, խոսքը ջերմություն, չափելու, ճնշում չափելու մասին է, եթե այո, ապա քաղաքացիներից բողոքներ կան, որ որոշ վայրերում ոչինչ չի արվում պատվաստումից առաջ, ինչ հսկողություն է իրականացում այս process-ի նկատմամբ եւ մեկ կարճ հարց, ունենք արդյոք վիճակագրություն, թե պատվաստված քանի քաղաքացի է Ուրեմն տեսեք բուժզնության այդ պարզ զննության պահանջները չեն փոխվել դրանք ուրեմն ջերմության չափումն է ճնշման զարկերակային եւ սատուրացիան է չափվում եւ դրանք պետք է իրականացվեն ջերմաչափման հետ կապված քանի որ պոլիկլինիկա մուտք գործելուց արդեն իսկ ջերմաչափում ենք այսինքն անհարկի է երկու անգամ ջերմաչափել ուստի գուցե քաղաքացին այդ պահին որ չեն ջերմաչափել դա նկատի ունի բայց եթե կոնկրետ ներկայացնեք որտեղ է խնդիրը կհասկանանք ինչու չի արվել ամբողջական զննում է հավելյալ որևէ զնման կարիք չկա եւ բժիշկը թերապևտը որոշակի հարցեր տալով քաղաքացուն արդեն իսկ որոշում է կայացնում նրան պատվաստելու վերաբերյալ պետք է ասեմ որ այս պահին իրականացված 1.200.000 պատվաստումից ուրեմն նաև մեր երկրի փորձը ցույց է տալիս, որ այդ պատվաստումները անվտանգ են, արդյունավետ են եւ մի քանի այսպես թիվ նշեմ, որ այս 1.200.000 պատվաստումների ընթացքում 79 քաղաքացիների մոտ եղել են առողջական խնդիրներից որոշակի բողոքներ, դրանցից մեծամասնության դեպքում 40-ից ավելի դեպքում ուրեմն քաղաքացիների մոտ եղել է հենց COVID-ով հիվանդացություն, այսինքն առողջության հետ կապված բողոքները COVID-ով պայմանավորված են եղել ուղղակի քաղաքացին չի իմացել, որ հիվանդ է եւ պատվաստվել է, չի ունեցել որևէ սիմպտոմ, այս պարագայում նշեմ, որ որևէ հակացություն պատվաստելու չկա, այսինքն որևէ խնդիր այստեղ չի կարող առաջանալ Մնացած ուրեմն փոքրաթիվ դեպքերում գրանցվել է որոշակի ալերգիկ ռեակցիաներ եւ մի շարք այլ սիմպտոմատիկ որոշակի բողոքներ, որոնք որ մանրակրկիտ ձևով քննվել են, նրանց ում որ անհրաժեշտ է եղել սիմպտոմատիկ բժշկական օգնություն տրամադրվել է եւ մենք որևէ խնդիր չենք ունեցել այս առումով, ինչը շատ կարեւոր ցուցանիշ է։ Եվ մյուս հարցը վերաբերվում էր պատվաստված քաղաքացիներ, ովքեր որ COVID-ով վարակված են եղել, վարակվել են, հիվանդությունը ցավոք սրտի ծանր են տարել եւ մենք մահ ենք գրանցել, ունենք նման քաղաքացիներ, ուրեմն 23 քաղաքացիներ են, ովքեր որ ընդհանուր նրանց տարիքը, միջին տարիքը 75-ից բարձր է, նրանց մոտ բոլորի մոտ գրանցված է եղել քրոնիկ հիվանդություններ, այնպիսին ինչպիսին շաքարային դիաբետ, տարբեր օրգանների չարորակ նորագոյացություններ, սրտի իշեմիկ հիվանդություններ, լյարդի ցիրոզ, հիպերտենզիա, զարկերակային գերճնշում։ Եվ ինչպես մենք ամեն անգամ հորդորում եւ նշում ենք, նման հիվանդություններ ունեցող քաղաքացիները ցավոք սրտի առավել ծանր են տանում COVID հիվանդությունը եւ շատ ավելի մեծ ռիսկ են կրում վատ ելքով ավարտվելու եւ մենք վերջերս էլ հրապարակել էինք, որ
տարեկց քաղաքացիների դեպքում չպատվաստված քաղաքացիների ցավոք սրտի ծանր ընթացքը եւ մահվան դեպքերը շատ ավելի ակնառու են եւ գրանցվում են նման դեպքեր եթե համեմատությամբ վերցնենք տեսեք չպատվաստված եւ մահացության դեպքերի անգամ համեմատություն է այստեղ դժվար է տանել այնքան մեծ է տարբերությունը թվերի նման ուրեմն մենք պատկեր դիտարկում ենք նաեւ այլ երկրներում որտեղ պատվաստումային գործընթացը անգամ շատ ավելի մեծ թվեր է կազմում եւ սա եւս մեկ անգամ ցույց է տալիս որ պատվաստումները իսկապես անգամներ տասնյակ անգամներ իջեցնում են ռիսկը հիվանդությունը ծանր տանելու Խոսքը երկու տեղաչափ այո խոսքը երկու տեղաչափ ստացած քաղաքացիների մասին է Տիկին Ավանեսյան, պիտի խնդրեմ մի քիչ պարզաբանեք ինչ ասել է խթանիչ տեղաչափ, խոսքը միայն մեկ տեղաչափի մասին է, թե ամբողջական ևս երկու տեղաչափի, ու նաև ասել եք, որ կան այդպիսի մարդիկ, որոնք արդեն ստացել են, եթե վիճակագրությունը նաև դա։ Խթանիչ դեղաչափը նշանակում է ամբողջական պատվաստում ստացած քաղաքացու կողմից ստանալ երրորդ մեկ խթանիչ դեղաչափ, այսինքն ոչ թե եւս երկու այլ պատվաստանյութ կամ նույն պատվաստանյութը։ Մենք որոշակի սխեմա ենք կազմել եւ խորհրդատվության կարգով այն քաղաքացիները, ովքեր որ ստացել են ոչ mRNA վակցինաները, ոչ RNT հիմքով վակցինաները, դրանք են Moderna, Pfizer, առաջի երկու դեղաչափը, ապա խթանիչը խորհուրդ է տրվում տվյալ տիպի պատվաստանյութ իով պատվաստելը, ինչը վերջերս ամփոփված հետազոտությունների արդյունքով շատ ավելի լավ արդյունք են ցույց տալիս, արդյունավետության բարձր ցուցանիշներ է գրանցվում։ Ուրեմն այո քաղաքացիներ կան որ արդեն երրորդ դեղաչափը ստանում են մենք մեզ համար շատ կարևոր է որ երրորդ խթանիչ դեղաչափը առաջնակի կերպով ստանան ռիսկի խմբի ներկայացուցիչները դրանք են 65 տարին պլյուս քաղաքացիները, քրոնիկ հիվանդություններով տառապող քաղաքացիները, բուժաշխատողները, որովհետև հիշում եք, որ առաջին խմբերը, ովքեր որ ակտիվ պատվաստում էին, գարնանը, վաղ գարնանը, դրանք իհարկե բուժաշխատողներն էին եւ մենք ակտիվ կերպով այս խմբի քաղաքացիների համար հիմա անում ենք բուստեր դեղաչափերը։ Վիճակագրական առումով դեռ բավական փոքր է տոկոսը, բայց ընթացքում նաև այդ թվերը ձեզ կներկայացվեն։ Ազատություն։ Տիկին Ավանեսյան, գիտենք, որ դեկտեմբերի 1-ից 11 չպատվաստված աշխատողները արդեն շաբաթական մեկ անգամ պիտի ներկայացվեն բացասական պատասխան, այլ հետաքրքիր է հիմա այլ սահմանափակումների հարցում, օրինակ, չգիտեմ, չպատվաստվածներին այստեղ կամ այլ օրինակ սննդի օբյեկտներ չթողնել կամ նմանատիպ այլ հաստատություններ ինչ կասեք։ Դրանք ոչ միայն քննարկվում են, այլ արդեն իսկ նախագծի տեսք ունեն եւ այս ընթացքում շրջանառվում են հունվարի 1-ից նաեւ հանրային սննդի վայրերում ուրեմն մշակութային միջոցառումներին, համերգներ եւ այլն այս բոլոր միջոցառումներին մուտքը քաղաքացիների կարող է լինել միայն ՊՇՌ բացասական տեստի արդյունքով կամ պատվաստված լինելու հանգամանքը հավաստիացնելու դեպքով։ Մենք հասկանում ենք, որ այո, այս ամենափակող միջոցառումները գուցե որոշակի անհարմարություններ առաջացնում են, բայց մենք նժարի վրա դնելով հանրային առողջապահական հարցերը, կարծում ենք, որ անհրաժեշտ է նման միջոցների գնալ եւ ի վերջո ուրեմն թե պատվաստումների առումով եւ թե այն քաղաքացիները, որովքեր ինչ-ինչ պատճառներով չեն կարող պատվաստվել, պիտի ուրեմն հավաստեն ՊՇՌ բացասական տեստով իրենց մուտքը։ Հունվարի 1-ից, այո։ Կենտրոն։ Տիկին Ավանեսյան, երրորդ դեղաչափի մասին է հարցը, նշեցիք, որ 6 ամիս հետո երկու պատվաստումներ ստացողը երրորդը պետք է դա ինչպես է լինելու։ Այսինքն 6 ամիս հետո կամ պետք է երրորդ դեղաչափը ստանալ կամ ՊՇՌ տեսքով կրկին ներկայանալ աշխատանք։ Դեռ այս պահին ոչ, այսինքն բուստեր դեղաչափի ստանալու հանգամանքը դեռ պարտադիր չի մտնում, բայց չգիտենք առաջիկայում կտեսնենք ըստ իրավիճակի ինչպես կփոխվի։ Այս պահին պահանջը վերաբերվում է դեռ երկու դեղաչափը ստանալուն,
բայց նորից եմ կրկնում, այն քաղաքացիները, ովքեր պատկանում են այս ռիսկի խմբին, օր առաջ կարող են մոտենալ ուրեմն իրենց պոլիկլինիկա կամ շարժական կետեր եւ ստանալ երրորդ խթանիչ դեղաչափը։ Տիկին Ավանեսյան, հարցս օմիկրոն շտամի մասին է։ Առողջապահության համաշխարհային կազմակերպությունը հայտնել է, որ հնարավոր է այս ՊՇՎ թեստերով ախտորոշել արդյոք դա դելտա շտամ է, թե չգիտեմ, օմիկրոն կոչվող շտամ է։ Ուզում եմ հասկանամ Հայաստանում այն արդեն ներթափանցել է, որտեղ եվրոպական ու ասիական մի շարք երկրներում արդեն կա։ Տեսեք, շտամերը իդենտիֆիկացվում են ոչ թե ՊՇՌ թեստավորման արդյունքում, այլ դրանց սեկվենավորման արդյունքում, ինչի աշխատանքները Հայաստանում եւս իրականացվում են, եւ մենք այսօր էլ արդեն որոշակի նմուշներ ուղարկել ենք լաբորատորիա նման հետազոտություններ անցկացնելու համար։ Դրանք պարբերական բնույթ են կրում նման հետազոտությունները եւ հենց որ Հայաստանում Աստված չանի եւս հայտնաբերվի, այդ մասին դուք կտեղեկանաք։ Այսինքն այս պահին չունենք նման բան գրանցված։ Երկու Հարցս հետևյալն է, ինչու այդպես է չխրախուսվեց հակամարմինների հանձնումը, դա աղացուցողական բժշկության փաստերից է, որ եթե մարդը հակամարմին ունի, ուրեմն հավանականություն չկա, որ կվարակվի կորոնավիրուսով, եւ այդ թեստի հանձնելու հիման վրա է նոր պահանջվեր ՊՇՌ թեստի կանոն պատվաստման պահանջը դրվեր։ Ես շատ կուզեի, որ դուք երբ որ նշում եք, կխնդրեի նաև կիսվեք, թե որ հոդվածն է, որը հստակ կերպով ասում է, թե որ հակամարմինների որ չափի դեպքում է անձը պաշտպանված եւ որի դեպքում ոչ։ Կարծում եմ նման դեռ հետազոտություններ ամփոփված չկան եւ որևէ սահմանաչափ հակամարմինների հաստատված թե այսրանից բարձր արդեն իսկ բավարար է պաշտպանելու մեզ այս պահին չկա։ Դրա համար էլ մենք առաջնորդվել ենք ուրեմն պատվաստումները խթանելու քաղաքականությամբ եւ դա կարծում ենք, որ ճիշտ է եւ անհրաժեշտ է։ Հիվանդանալուց հետո մենք տվել ենք երամսյա ժամկետ, որպեսզի քաղաքացին 3 ամսվա ընթացքում չունենա պարտավորություն հանձնելու ուրեմն ՊՇՌ տեստ կամ պատվաստվելու, բայց 3 ամիս անց այս պահանջը մտնում է ուժի մեջ եւ կարծում ենք դա այս պահին հիմնավորված եւ ճիշտ քաղաքականություն է։ Տիկին Ավանեսյան նոյեմբերի 1-ից ուժի մտավ հանրային բաց տարածքներում, հա, դիմադրելու պարտադիր պահանջը, սակայն տեսնում ենք, որ նույնիսկ հանրային տրանսպորտում շատերը անտեսում են այդ պահանջը, ինչի համար են արվում այս խստացումները, եթե չի ապահովելի դրանց կատարումը, դուք անվողներ էլ չկան, հա, ամենայն դեպս Ես այս հարցը այսօր եւս բարձրացնելու եմ միջգերատեսչական խորհրդի առջև, այո, դիմակների կրումը, տեսեք մանավանդ, երբ որ առաջանում են նման նոր շտամերի վտանգներ, դառնում է շատ ավելի կարևոր։ Տեսեք, փակ տարածքներում մեր ամեն մեկի կողմից ձեռնարկված փոքրիկ այս միջոցառումը եւս զսպող հանգամանք հանդիսացավ, որ մենք կարողանանք այս վարակի թվերը նվազեցնել։ Եվ սա անչափ կարևոր է, թե պատվաստումները, թե դիմակների կրումը դեռ պետք է մնան մեր ինչ ասեմ, մեզ հետ, սա է, այո կարող ենք այսպես սրտնեղել, բայց հիվանդությունը դրանից չի նեղվում եւ միակ ձևը պայքարելու խստորեն կարգապահ կերպով պահպանելու այն միջոցառումները, որոնք մեր կողմից ընդունվում են։ Այսօր բարձրացնելու եք վերահսկողություն։ Այսօր միանշանակ, այո, իհարկե։ Թեմայի վերաբերյալ Տիկին Ավանեսյան Տաթևը Խաչատրյան հետքից հարց ունի եւ ասում է որքանով է ազդում դրականորեն հա դրսում բաց տարածքում դիմակ կրելը թվերի նվազեցման հետ կապված եւ այլ երկրների փորձը ուսումնասիրել են, կենտեղել է դրական ազդեցություն ունենում։ Ուրեմն ասեմ, որ բոլոր հետազոտությունները ցույց են տալիս, որ այո դիմակները շատ ուղիղ կերպով նվազեցնում են վարակման ռիսկը, ուղիղ կերպով։ Եվ Հայաստանում էլ թե բաց, թե փակ տարածքներում դիմակների կրման ռեժիմի ավելի լավ պահպանումը հանգեցնեց նաև թվերի նվազման։ Դա միակ գործոնը չէ եւ ես նորից պիտի կրկնեմ, որ վարակի դեմ պայքարելու միայն մեկ միջոցով, մեկ գործիքով անհնար է։
մենք պետք է կիրառենք համալիր միջոցառումներ նվազեցնելու թե վարակման, թե հիվանդացության ռիսկերն ու բեռը մեր հանրապետությունում։ Այո, իմ կարծիքով դրանք արդյունավետ են եւ ազդում են։ Նոր հայացան։ Ինձ հետաքրքիր է կոവിഡ്ի բուժումը, հա, վճարովի դարձնելու հետ կապված ինչ որ նորություններ կան, այսինքն որովհետև քննարկվեց, չէ՞, որ դեկտեմբերի 1-ից պետք է բուժումը դառնա վճարով, ես մասով։ Որոշակի ժամկետ իհարկե քննարկումներին չկար նշված, բայց հարցը բաց է քննարկման առումով եւ առաջիկա ուրեմն նաեւ միջգերատեսչական խորհրդի նիստում եւս այդ հարցը կքննարկվի։ Հարցեր կան լրատվամիջոց, որը Չէ, հավելի, որովհետև դեպի նախարարն ասաց, որ եթե դուք նշեք, ես ուզում եմ հիշեցնել, որ պարբերաբար հայաստանյան անկախ բժիշկները այսպես Zoom-ով կամ տարբեր միջոցներով իրենց գործընկերների արտասահմանցի գործընկերների հետ կապի մեջ են եւ իրենք ունեն իրենց հետազոտությունները եւ վերջում են դրանք այսպես ուղղակի ութամյա կրթության բժիշկներ չեն։ Դե ութամյա կրթության բժիշկներ չեն լինում։ Փաստերն են ներկայացնում։ Տեսեք, դրանք հաշվի չառնել։ Հասկս դրան է վերաբերում։ Նորից պիտի կրկնեմ, որ մենք առաջնորդվում ենք մասնագիտական խորհրդի ամփոփված եզրակացություններով, որոնք որ հենվում են ապացուցողական բժշկության հիմքով։ Սա ինչ է նշանակում, որ այո, առանձին կարծիքները կարևոր են, տեղ ունեն գոյության, բայց կարծիքը պետք է ամփոփվի հետազոտության ուրեմն արդյունքներով եւ այդ նման հետազոտություններ ամփոփված հստակ վիճակագրական տվյալներով եւ մենք չունենք, չկա, որ հակամարմինների որոշակի շեմը արդեն իսկ կարելի է համարել բավարար պաշտպանված լինելու։ Սա է հարցի պատասխանը։ Շատ լավ Տիկին Ավանեսյան Սևակի երկու Իհարկե, սիրով պատասխանեմ։ Այո։ Հա Սևակը հիշեցնես հագիրճ։ Տիկին Ավանեսյան ուղղակիորով։ Այո, հիշում եմ։ Չէ, կարիք չկա, հարցը հիշում եմ պատասխանեմ։ Այո։ Տեսեք, ես հարցը երբ որ հնչել է, շատ հստակ կերպով պատասխանել եմ, այո, ես մեկնել եմ Սյունիք, ես մեկնել եմ Տավուշ եւ եթե առաջիկայում էլ անհրաժեշտություն լինի մարզային բժշկական կենտրոններում կազմակերպչական թե արագ արձագանքման հարցեր, ես օգտվելու եմ բոլոր անհրաժեշտ եւ արկա միջոցներից հրատապ կերպով հարցերին լուծում տալու։ Սա միանշանակ է եւ ես կարծում եմ, որ որևէ այստեղ արտառոց բան չկա, այսքանը։ Իսկ խոսել եք իրավապահ համակարգ։ Ոչ, չեմ խոսել։ Եվ Թորոսյանի մասով, կարծես քննադատության նոտաներ եք ձեզ հողում, որ բան ու գործ պիտի թողնեք եւ Չեմ կարծում, որ այդտեղ որևէ քննադատության նոտա կա։ Իհարկե, ցավոք սրտի մեր ժամանակի մեծ մասը ուրեմն ուղղվում է կորոնավիրուսային վարակի զսպման, դրա բուժման եւ ամբողջ գործընթացները կազմակերպելու եւ երբ որ մենք ունենում ենք ալիքներ, դա շատ ավելի ընդգծում է դառնում, բայց թե պատվաստումները, թե COVID-ը մեր թիմի ուշադրության կենտրոնում են եւ ամենօրյա աշխատանք է իրականացվում, որպեսզի մենք կարողանանք պատշաճ կերպով թե բժշկական օգնությունը կազմակերպել, թե կանխարգելման միջոցառումներ իրականացնել, բայց միևնույն ժամանակ մենք չենք կարող այսպես այլ հիվանդությունների դեմ պայքար աչքաթող անել, չենք կարող մեր կապիտալ շինարարությունները աչքաթող անել եւ ընդհանրապես, գիտեք, մենք ունենք լրջագույն հարցեր, որոնք օր առաջ ուրեմն լուծման կարիք ունեն եւ կարծում եմ, որ սրանք եւս շատ կարեւոր են։ Շնորհակալ եմ շատ։ Մեդմեդիա Տիկին Հավանեսյան պատասխանում եք գործընթացից կողեք եւ ցուցանիշներից, որոնք քննարկվեցին։ Կարծում եմ, որ վերջին իհարկե տենդենսները ավելի գոհացուցիչ են, չեմ կարող ասել, որ ընդհանուր այն ցուցանիշը, որ ունենք գոհացուցիչ է, միանշանակ, բայց մենք պիտի ուրեմն աշխատենք եւ այդ ուղղությամբ էլ ամեն օր աշխատանք ենք տանում, որ ապահովենք օր առաջ պատվաստումների բավարար շեմը, որը որ այն չէ, ինչ ունենք այսօր։ Տիկին Ավանեսյան վերջին օրերին մամուլում պարբերաբար շրջանառվում է, որ դեկտեմբերի 1-ից
չպատվաստված քաղաքացիների մուտքը հայ-փոստի բաժանմունքներ արգելվելու է։ Այս հարցը քննարկվում է եւ սահմանադրական դատարանում վիճակվում է առողջապահության նախարարության հրամանի սահմանադրականության հարցը։ Եթե հայցը բավարարվի, մտածել է նախարարությունը ինչ զսպող մեխանիզմներ է կիրառելու կորոնավիրուսի դեմ պայքարում։ Ուրեմն մեր կողմից դատարանում հստակ կերպով ներկայացվել են այն բոլոր իրավական հիմքերը, որոնք որ առկա են եղել այդ հրամանը ուրեմն տալու։ Նախ նշեմ, որ այս հրամանը հիմնված է եւ կառավարության որոշումների եւ օրենքի վրա եւ այստեղ թե լիազորող նորմերի, թե իրավական հիմնավորվածության որևէ բաց խնդիր չկա եւ չի էլ կարող ունենալ։ Այս միջոցը շատ կարևոր է, որովհետև մենք հասկանում ենք, որ այո, տեղեկատվական, կրթական մասը անհրաժեշտ է ապահովել, բայց երբեմն պետք է պետությունը նաև որոշակի սահմանափակող միջոցառումներ կիրառի, որպեսզի հանրային առողջապահությունը չտուժի եւ մենք ունենանք բավարար այսպես վիճակ անվտանգությունը ապահովելով նաև այլ քաղաքացիների։ Գիտեք, մենք գործ ունենք, ես նորից պիտի հիշեցնեմ, մենք գործ ունենք վարակիչ հիվանդության հետ։ Այստեղ պետք է շատ հստակ լինել։ Երբ որ հարցը վերաբերվում է վարակիչ հիվանդություններին, անձի անձնական իրավունքները պետք է նաև ուրեմն հավասար կերպով հաշվի առնվի հանրային առողջապահության հարցերը, այլ քաղաքացիների իրավունքները եւ կարծում եմ, որ ուրեմն մեր կողմից բավարար արգումենտներ, հիմքերը ներկայացվել են։ Մյուս հարցը ինչին էր։ Պատվաստվածների մուտքը տեսեք, իհարկե մենք նաև դիտարկում ենք հայ-փոստը գիտեք շատ այսպես ակտիվ անընդհատ այցելուներ ունեցող եւս օբյեկտ է, ինչպես օրինակ ասենք հանրային սնունդը կամ այլ տեղերը, պիտի տեսնենք, ընթացս նաև կարող է քննարկվել, որ նման տիպի տեղեր այցելելու դեպքում եւս անհրաժեշտ լինի կամ պատվաստման սերտիֆիկատը կամ ՊՇՌ թեստի բացասական արդյունքը։ Ինչի, որտեղ գիտենք, որ մեր տարեց քաղաքացիները գալիս են հայ-փոստ ստանալու իրենց թոշակը կամ ինչ որ վճարումներ անելու եւ մեր խորին համոզմամբ այնտեղ մտնող յուրաքանչյուր քաղաքացի պետք է հավաստի իր ոչ վարակակիր լինելը, որպեսզի պաշտպանենք նաեւ մեր տարեց քաղաքացիներին։ Տիկին Հավանեսյան մեր լրատվամիջոցը ահազանգեր է ստացել այն մասին, որ կան որոշ բկներ, որոնք ավելի մատչելի գներով ՊՇՌ թեստավորում են անում, ոչ պատշաճ կերպով, ավելի մակերեսային եւ տալիս են պատասխան միայն բժշկի ստորագրությամբ առանց QR կոդի, այսինքն արմետ համակարգում էլ չի ներառվում եւ դրա հետևանքով գիտենք նաեւ կոնկրետ դեպք, երբ անձը լինելով կովիդով վարակակիր ստացել է բացասական պատասխան, այսինքն շարունակում է գնալ աշխատանքի, ստացվում է գնում է, հա, այդ պատասխանը։ Ես պետք է ասեմ միանգամից, որ ուրեմն գործատուները իրավունք ունեն թույլատրելու միայն այն ՊՇՌ բացասական թեստերը, որոնք որ գրանցված են Արմետ համակարգում, պատշաճ ունեն այդ QR կոդը եւ ամբողջական տեղեկատվությունը։ Եվ սա կոպիտ խախտում է տվյալ կազմակերպության կողմից, որովհետեւ հստակ է պայմանը։ Բժշկական կենտրոնը կամ լաբորատորիան պետք է հավաստված նախարարության կողմից հավաստված իրավունք ունենա նման հետազոտություններ իրականացնելու։ Իսկ դուք այդպես ահազանգեր ստացել եք եւ ով է վերահսկում։ Ցանկացած ահազանգ, որը որ մենք ստանում ենք, արագ կերպով հայտնվում է տեսչական մարմիններին, որպեսզի նրանք արագ իրենց գործառույթների շրջանակներում իրականացնեն, պարզեն եւ եթե կա այո խախտում, վերահսկողություն իրականացնեն։ Բացի դրանից պիտի ասեմ, որ մեր մասնագիտական խումբը հիվանդությունների վերահսկման եւ կանխարգելման կենտրոնի ուրեմն մշտադիտարկումներ է իրականացնում լաբորատորիաներում եւ առաջիկա 10 օրվա ընթացքում կամփոփվի, բավական լայնածավալ աշխատանք է, կամփոփվի եւ կտրվեն նաեւ ռեկոմենդացիաներ, որ ուղղություններով պետք են լաբորատորիաները իրենց աշխատանքները լավարկեն եւ եթե կլինեն կենտրոններ, ովքեր որ չեն բավարարի այդ պայմաններին, նրանց աշխատանքը կկասեցվի։ Տիկին Ավանեսյան հենց նոր կարծացի, որ ԱՀԿ-ն ասում է, որ այդ օմիկրոնի հետ կապված, որ հնարավոր է հիմա այս պատվաստանյութերը, որոնք որ գործում են, դրա ժամանակ այդ օմիկրոն ստամի պարագայում այդքան էլ արդյունավետ չլինեն։
Տեսեք, այո, նման մտահոգություններ կան, որովհետև ինչպես երբ որ շտամը փոխվում է, մշտապես հետազոտվում է, թե տվյալ նոր շտամի նկատմամբ պատվաստանյութերը ինչ արդյունավետություն ունեն, դա դեռ ուրեմն հետազոտության կարիք ունի եւ մենք դրա պատասխանը դեռ չունենք, երբ որ ավելի հստակ կունենանք պատկերը, միանշանակ կհաղորդվի, բայց նորից պիտի կրկնեմ, տեսեք, այո, նման մտահոգությունները, որ շտամերի փոփոխման պարագայում արդյոք եթե պատվաստանյութերի արդյունավետությունը, ասենք ոչ թե 96% է կամ 85% է, արդյոք նվազում է այս միջոցառման կարևորությունը, իհարկե ոչ։ Մենք ունենք մեկ լուծում, ավելի լավ լուծում չկա եւ չունենք։ Դրա համար պատվաստումները հակառակը շատ ավելի արագ կերպով պետք է առաջ գնան։ Երբ որ տեսեք այն ժամանակ խոսում էինք, որ շատ երկրներում պատվաստանների գործընթացը դառնում է 90%, ասենք, բայց որոշ երկրներ էլ օրինակ չունեին պատվաստանյութեր, բավական այսպես ընթացքներ եղան, երբ որ մի շարք երկրներ, նույն աֆրիկյան երկրներ չունեին պատվաստանյութեր, կամ գործընթացը դանդաղում է, սա հենց ստեղծում է այն խութերը, որ վարակը շատ արագ կերպով անընդհատ փոխակերպվում է։ Դրա համար պատվաստումների արդյունավետությունը կապված է նաև միաժամանակ անելու հետ։ Ինչքան շատ մարդ պատվաստվի կարճ ժամկետում, այնքան մենք ուրեմն կխաթարենք այդ վիրուսի փոխակերպման ընթացքը։